האקדמי יסן שלה. יבי סולמנק מייסים בג'רס ללווינק, צמר וגי דסקוב, מכאן אחד שעת סילון יב הדקר קירתי אי וואי נר. בג'רס ללווינק אי ספיסי ביוסק, נגר ללווינק פז'אגי, בלוזי יב, תימא גיברה. Դե ինչ, եթե հետաքրքրեց, ապա մնացեք ինձ հետ։Սիլիկոնով բացնում ենք այս ձեպը կարմիր կտորին, սենց, ծալում ենք և գլոր ապսեի օգնությամբ նգարում ենք կես գլոր, կտրում ենք, էլի սիլիկոնով սոսնցում ենք եզրերը։ Եզրերը ներգում ենք սպիտակ և կանանչ ներգերով, նգարում ենք ծմերուգի սև ու սպիտակ սերմերը, և վերջ, մեր բայուսակը պատրաստ է, կարող եք օգտագործել իպեր կրճադուպ, կամ հետևից մկրատով պատրել սենց, և մեջից կոտի անցնել և գաբել ձեր մեջքին։ Որ եթե դեռ չես բաժանորդակրվել իմ հարիքին, սեղմես այս կարմիր կոճակը և անպայման զանգակը, որպեսզի հենց դու առաջինը դեղեկանաս, նայես և լայք անես իմ նոր վիդյոն։ Անցնենք երկրորդ DIY-ին, գարդոֆիլի օգնությամբ նգարում ենք բլուզի վրա։ Գարդոֆիլին վրա կծում ենք կես ծմերուկի դեսկ, սենց, և դանագով հանում ենք այս ավելորդ մասերը։ Վրձինի օգնությամբ կարտոֆիլի վրա ներգում ենք կարմիր ներգը և դպում ենք բլուզին վրա սենց։ Իսկ եթե սիրում եք ձերքի աշխատանքներ պատրաստել, դիտեք իմ նախորդ վիդյոները, որտեղ պատրաստում եմ սիլիկոնի ադրջանագով սիրուն աշխատանքներ։ Վերջինով նգարում ենք ծմերուկի կանանչ կեղևը, և սև ներգերով նգարում ենք սերմերը։ Սպունքի օգնությամբ բաժակը ամբողջությամբ ներգում ենք կարմիր,
Եվ բաժակի ներքևը ներգում ենք սպիտակ և կանաչ։ Նկարում ենք սերմերը և վերջ։ Դիմակը նույնպես նկարում ենք կարմիր և կանաչ ներկերով։ Եվ ավելացնում ենք սերմերը։ Հանեցիկ այս վիդյոն տրեք լայք, բաժանորդակրվեք իմ ալիկին և կոմենտներում տրեք թե որ DIY-ը ավելի շատ հավանեցիկ։ Հալո արեք իմ Facebook-յան և Instagram-ի ջերին, իսկ եթե դուք էլ որոշեք նման DIY-ներ պատրաստել, ուղարգեք իմ Instagram-ի էջին և ես այդ նկարները կդեադրեմ իմ ստորիներում։ Շնորհակալություն դիտելու համար, մուա, գանտիպենք շուտով։